Ողջույն, այսօր Սիվիլնետի տաղավարում քաղաքական գիտության Հայաստանի ասոցիացիայի գործադիր տնօրեն Բենյամին Պողոսյանն է։ Ողջույն, պարոն Պողոսյան։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Պարոն Պողոսյան, օրերս Երևանում տեղի ունեցավ ԵԱՏՄ բարձրագույն խորհրդի նիստը, մասնակցում էին բացի ԵԱՏՄ առաջնորդներից Սինգապուրի, Իրանի, Մոլդովայի առաջնորդները։ Այդ օրը եւ դրանից հետո շատ էր խոսվում արարողակարգային հարցերից, սելֆիներից եւ այլն, բայց քիչ խոսեց բովանդակության մասին։ Երեք վարչապետ ազգային ժողովում նշեց, որ քաղաքական առումով սա շատ մասշտաբային միջոցառում էր այս տեղի ունեցած գագաթաժողովը։ Դուք ինչպես եք գնահատում արդյունքները։ Ինչ տվեց այս գագաթաժողովը։ Տեսեք, մենք պետք է ֆիքսենք, որ իրոք բավականաչափ մասշտաբային իրադարձություն էր, որովհետև քիչ է լինում, որ նման քանակությամբ պետությունների ղեկավարներ լինեն Հայաստանի Հանրապետությունում։ Կարելի ասել, վերջին տարիներին երևի նման դեպք առնվազն չէր եղել։ Ինչը նաև ցույց է տալիս, որ նմանատիպ կառույցներում անդամակցությունը ունի նաև նմանատիպ օգուտներ, բացի զուտ տնտեսական կամ խոշոր տնտեսական օգուտներից։ Ինչ վերաբերում է արդյունքներին, ապա դերևս կարող ենք ֆիքսել, որ այն բոլոր խնդիրները, որոնք նախատեսված էին լուծել, դրանք լուծվեցին, այսինքն ստորագրվեց ազատ առևտրի համաձայնագիր Սինգապուրի հետ, եւ եւս մեկ անգամ վերահաստատվեց, որ Իրանի հետ ԵԱՏՄ-ն պատրաստ է խորացնել հարաբերությունները։ Եվ հոկտեմբերի վերջին արդեն ուժի մեջ կմտնի Իրանից ստորագրված ազատ առևտրի ժամանակավոր համաձայնագիրը, որը մի շարք ապրանքների գծով արտոնություններ կտա ինչպես դեպի Իրան արտահանման, այնպես էլ Իրանից ներմուծման համար։ Այս համատեքստում իհարկե որոշակի հնարավորություններ բացվում են նաև Հայաստանի համար։ Պետք է հիշենք, որ Հայաստանը միակ պետությունն է ԵԱՏՄ անդամ պետություններից, որն ունի ցամաքային սահման Իրանի հետ։ Հետևաբար իհարկե նմանատիպ միջոցառումների անցկացումը կարևոր է, կարևոր է նաև հյուրընկալող պետության տվյալ պարագայում Հայաստանի Հանրապետության համար, եւ մենք պետք է ֆիքսենք, որ այն բոլոր էական կարևոր խնդիրները, որոնք դրված էին այս գագաթնաժողովի առջև, դրանք իրենց լուծումը ստացան։ ԵԱՏՄ-ի մասին խոսելիս շատ հակասական կարծիքներ են հնչում։ Մենք հիշում ենք, թե ինչպես Հայաստանն ընդհանակցեց այդ միությանը։ Ի վերջո 4 եւ շուտով արդեն 5 տարի անց ինչ կարող ենք ասել այս միության եւ Հայաստանի փոխգործակցության մասին։ Հայաստանն ավելի շատ շահում է, Հայաստանը կորցնում է։ Ինչ կասեք։ Տեսեք, եթե մենք հետ գնանք մի փոքր դեպի պատմություն եւ հասկանանք, ինչու Հայաստանը ընդհանակցեց եվրասիական տնտեսական միությանը, ապա հասկանալի է, որ դա արվեց հիմնականում Ռուսաստանի հետ մեր ռազմավարական դաշնակցային հարաբերություններին չվնասելու համար, որովհետև հստակ էր, որ արդեն 2012-ի վերջ, 13-ի սկզբին Ռուսաստանը սկսել էր ընկալել Արևելյան գործընկերության ծրագիրը որպես արևմուտքի հերթական աշխարհակահաղական գործիքներից մեկը, այդ խորհրդային տարածաշրջանում իր ազդեցությունը թուլացնելու, եւ Ռուսաստանի ուղերձը հստակ էր, իհարկե Հայաստանը ազատ է ստորագրել ասոցիացիան համաձայնագիր եւ սկսել Եվրամիության հետ տնտեսական ինտեգրացիա եւ քաղաքական ասոցիացում։ Սակայն դա Ռուսաստանը կհամարի առնվազն ոչ բարեկամական, իսկ եթե դիվանագիտական լեզվից հրաժարվենք, նաեւ թշնամական քայլ, ինչը ակնհայտորեն կամ վերջ կդնի, կամ առնվազն կսկսվի հայ-ռուսական ռազմավարական դաշնակցության ավարտի գործընթացը։ Եվ Ռուսաստանի ուղերձը հստակ է, եթե Հայաստանը գտնում է, որ ռազմավարական դաշնակցային հարաբերություններին վերջ տալը բխում է իր շահերից, ապա իհարկե Հայաստանը ազատ է ստորագրել ասոցիացիան համաձայնագիր։ Սակայն պետք է լավ մտածի հետևանքների մասին։ Եվ կարծում եմ, որ մեր ղեկավարությունը, մտածելով հնարավոր հետևանքների մասին, ինչպես ասում են, կատարեց cost benefit վերլուծություն եւ գտավ, որ ռիսկերը ավելի շատ են ասոցիացիան համաձայնագիրը ստորագրելու դեպքում, քան չստորագրելու։ Եվ մենք 2015-ի հունվարից հայտնվեցինք Եվրասիական տնտեսական միության կազմում։ Իհարկե շատ դժվար է խոսել այդ միության ընդհանուր արդյունավետության մասին, որովհետև միությունը ստեղծվել է ընդամենը 5 տարի, եւ քանի որ կա համեմատելու համար եվրոպական միություն, որը գործում է արդեն 93 թվականից որպես եվրոպական միություն, իսկ դրանից առաջ 50-ականների վերջից սկսվել էր եվրոպական տարբեր պետությունների միջև համագործակցությունը։ Հետաբար եթե մի կողմում կա մի ինտեգրացիոն օրինակ, որը ունի 60 տարվա պատմություն եւ շատ լավ աշխատող մեխանիզմներ, այդ թվում նաեւ միասնական տարադրամ, եվ կա Եվրասիական տնտեսական միություն, որը ստեղծվել է ընդամենը 2015 թվականին, բնականաբար համեմատությունները միշտ տանում են նրան, որ տեսեք, Եվրասիական տնտեսական միությունը ոչինչի պիտանի չէ, այն գրեթե չի աշխատում, սակայն թերևս այստեղ մեթոդաբանական սխալ կա, որտեղ չի կարելի համեմատել 5 եւ 60 տարվա պատմություն ունեցող ինտեգրացիոն նախագծերը։ Այսինքն վաղ է դեռևս արդյունավետություն։ Այո, վաղ է դեռևս վերջնական գնահատական տալ արդյունավետության վերաբերյալ։ Իհարկե կան խնդիրներ, կան պլյուսներ եւ կան նաեւ մինուսներ բնականաբար, սակայն միանշանակ գնահատականներ տալ, որ Հայաստանը իականորեն տուժել է կամ հակառակը, որ Հայաստանը իականորեն շահել է տնտեսական առումով եվրասիական տնտեսական միության անդամակցելուց, կարծում եմ միանշանակ դեռևս վաղ է, դրա համար պետք է առնվազն երևի 10-15 տարի, որպեսզի մենք կարողանանք նման վերլուծություն անել։ Սակայն քաղաքական առումով հստակ է, որ եթե
2013 թվականին Հայաստանը գնար ասոցիացիոն համաձայնագրի ստորագրման ճանապարհով, ինչը ավտոմատ կարգել էր Հայաստանի անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը, ապա մենք Ռուսաստանի հետ ռազմավարական դաշնակցային հարաբերություններ չենք ունենա։ Դա հստակ է, հետևաբար պետք է ԵԱՏՄ-ին անդամակցության պլյուսները մինուսները նայել այդ տեսակետից, այլ ոչ թե զուտ տնտեսական։ Նորից եմ ասում, տնտեսական գնահատականներ տալու համար մեզ պետք է երևի առնվազն ևս 2 տասնամյակ։ Եթե խոսենք Հայաստանի վերադիրքավորման մասին այս միության ներսում, դուք ձեր դիտարկմամբ Հայաստանը փորձում է ավելի ինքնիշխան կեցվածք դրսևորել, գուցե նաև ձերբազատվել այդ կարծրատիպից, որ նա կախյալ պետություն է։ Տեսեք, կարծրատիպեր Հայաստանը կախյալ պետություն է, թե ոչ, գուցե որոշ մարդկանց կամ նույնիսկ գործիչների շրջանում կային նման կարծրատիպեր, սակայն եթե մենք խոսում ենք ինքնիշխանության վերականգնման մասին կամ ինքնիշխանության մասին, պետք է հասկանանք, որ եթե մի կողմ դնենք այսպես ասած քարոշչական էֆեկտը, յուրաքանչյուր պետություն ունի իր ազգային կենսական շահեր եւ յուրաքանչյուր պետության խնդիրն է ապահովել իր կենսական ազգային շահերի պաշտպանությունը։ Եթե մենք անդրադառնում ենք Հայաստանի Հանրապետությանը, ապա ցավոք մեր հիմնական սպառնալիքները դա մեր ֆիզիկական անվտանգության ուղղված սպառնալիքներն են։ Եթե շատ եվրոպական պետությունների համար դա արդեն վաղուց մոռացված երևույթ է, ինչ է նշանակում ուղղակի սպառնալիք քո բնակչության ֆիզիկական անվտանգությանը։ Ապա ցավոք Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության համար դա ամենօրյա խնդիր է։ Մենք տեսնում ենք, որ բավականաչափ հաճախ լինում են միջադեպեր, չնայած իհարկե բավականաչափ ավելի քիչ, քան օրինակ նախորդ տարիներին, բայց ամեն դեպքում։ Հետաբար մեր հիմնական խնդիրը առաջնորդ խնդիրը դա ապահովել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, եւ բնակության ֆիզիկական անվտանգությունը։ Հետեւաբար ինքնիշխանության բարձրացման, նվազեցման եւ այլ հարցեր դիտարկելիս պետք է դրանք դնել հետեւյալ պրիզմայով. ինչքանով են դրանք նպաստում Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության արժեվ կանգնած այս երկու կարեւորագույն խնդիրների լուծմանը, որովհետեւ եթե զուտ հայտարարությունների կամ քարոշական քաղաքականության մակարդակում մենք պնդում ենք, որ մեր ինքնիշխանությունը էականորեն բարձրացել է, սակայն դրա արդյունքում թեկուզև շատ փոքր, բայց կարող է նվազել մեր կենսական շահերի ապահովումը, ապա այստեղ հասկանալի է, որ պետք է գնալ ոչ առաջին ճանապարհով։ Լավ, եթե գանք արդեն Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների նաև հետ հեղափոխական շրջանում, շատ է խոսվում վատթարացման մասին։ Դուք ինչ կասեք, արդյոք կա վատթարացում, արդյոք կա բովանդակային փոփոխություն այդ հարաբերություններում։ Միանշանակ գնահատական տալը իհարկե բավականաչափ դժվար է։ Մի բան հստակ է, որ Ռուսաստանի նախնական արձագանքը հեղափոխությանը բավականաչափ զուսպ էր, գոնե առնվազն մինչև ապրիլի 23, երբ երրորդ նախագահը հրաժարական տվեց վարշավետի պաշտոնից։ Դա ակնհայտ է, դա բոլորս պետք է ֆիքսենք։ Երկրորդ, մենք պետք է հասկանանք, որ Հայաստանը Ռուսաստանի համար ամենաեական խնդիրներից մեկը չէ։ Եթե մենք վերլուծենք այսօր Ռուսաստանի արջև կանգնած արտաքին քաղաքականության հիմնական խնդիրները, ապա ես գրեթե վստահ եմ, որ Հայաստանը չի մտնում նույնիսկ մեկ տասնյակի մեջ, ինչը նշանակում է, որ Ռուսաստանի արտաքին քաղաքականության ռեսուրսների մեծ մասը կենտրոնացած չէ Հայաստանի ուղղությամբ ամենօրյա վերլուծություններ եւ քաղաքականություն մշակելու համար։ Սա եւս մենք պետք է հասկանանք, որ եթե մեր համար Ռուսաստանի դիրքորոշումը եւ Ռուսաստանի հետ հարաբերությունները բավականաչափ կարեւոր են եւ միանշանակ մտնում են երեւի մեր արտաքին քաղաքականության 3 առաջնահերթությունների մեջ, ապա Ռուսաստանի պարագայում մենք շատ ավելի հետին դիրքերում ենք իրենց արտաքին քաղաքականության առաջնահերթություններից։ Ինչ վերաբերում է կա արդյոք հարաբերություններում վատթարացում թե չէ, այն փաստերը, իսկ մենք պետք է փորձենք վերլուծություն անել փաստերի վրա։ Մենք ունենք երկու խնդիր, հա, կա խնդիր, որ որոշակի խնդիրներ են առաջացել կամ կարող են առաջանալ ռուսական խոշոր ընկերությունների հետ, որոնք ներկայացված են Հայաստանում։ Բոլորս գիտենք Հարավկովկասյան երկաթուղիների հետ կապված իրավիճակը, երբ հրապարակային Ռուսաստանի տրանսպորտի նախարարությունը հայտարարեց, որ քննարկվում է կոնցեսիոն համաձայնագիրը վաղաժամկետ խզելու հնարավորությունը, ինչը փաստ է եւ միայն ժամանակ ուղերձ, որ հարաբերություններում ամեն ինչ է, որ այնպիսին է, ինչպիսին կարող է լինել։ Եվ իհարկե բոլորն են այժմ խոսում էներգակիրների, մասնավորապես ներմուծվող գազի գնի բարձրացման մասին։ Մենք 10% բարձրացում արդեն ունեցանք 19-ի հունվարին, որը ոչ բնակչությունը, ոչ էլ արտոնաբերությունը չզգաց, որովհետև դա կոմպենսացվում է Գազպրոմ Արմենիայի ներքին ռեսուրսների հաշվին։ Բայց ըստ տարբեր աղբյուրների եկող տեղեկույթի, հնարավոր է 2020-ի հունվարին լինի եւս որոշակի բարձրացում սահմանին ներմուծվող գազի, ինչի դեպքում թերևս անհնար կլինի խուսափել թե բնակչության, թե արտոնաբերության համար գազի գնի թեկուզ փոքր, բայց բարձրացումից, ինչը իր հետ կարող է բերել էլեկտրաէներգիայի թանկացում, թեկուզ ոչ մեծ ծավալներով, բայց իսկ գազի եւ էլեկտրաէներգիայի թանկացումը հասկանալի է կբերեն Հայաստանում արտադրվող ամեն ինչի թանկացման, որովհետեւ ցանկացած արտադրանքի մեջ իրական դեր ունի կամ գազը, կամ էլեկտրաէներգիան։
Նշված խնդիրները մեզ հիմք են տալիս ենթադրելու, որ հարաբերություններում ամեն ինչ չէ, որ փայլ ունի։ Սա քաղաքական ճնշման փորձ է նաև, թեկուզ այդ նույն գազի ցանկացումը։ Տեսեք, այստեղ կա ինստիտուտը եւ տնտեսական կոմպոնենտ եւ քաղաքական, բայց ամեն դեպքում մենք պետք է հասկանանք, որ Հայաստանը բավականաչափ փոքր շուկա է։ Մենք տարեկան սպառում ենք 2 միլիարդ խոհանարդ մետրից մի փոքր էլ քիչ գազ։ Հետևաբար անկախ գազի միջազգային գներից, անկախ Եվրոպայում ռուսական գազի վաճառքի գների անկումից եւ այդ անկումը այլ շուկաներում կոմպենսացնելու Ռուսաստանի քաղաքականությունից հասկանալ է, որ տարեկան 2 միլիարդ խոհանարդ մետրից փոքր գազի սպառման դեպքում Հայաստանը չէ այն շուկան, որտեղ հնարավոր է կոմպենսացնել օրինակի համար ռուսական տնտեսության կամ Գազպրոմի ֆինանսական վնասները, որոնք նա կարող է կրել այլ շատ ավելի մեծ շուկաներում։ Իհարկե դա չի նշանակում, որ տնտեսություն այստեղ չկա, բայց նշանակում է, որ կա եւ տնտեսություն, եւ քաղաքականություն։ Իսկ հստակ ասել չափաբաժինները որքանով է տնտեսություն, որքանով է քաղաքականություն, դա բավականաչափ բարդ է, որտեղ դրա համար պետք է ունենալ հստակ ներքին տեղեկույթ Ռուսաստանում կատարվող քննարկումներից եւ վերլուծություններից։ Հետ հեղափոխական Հայաստանը, եթե ավելի լայն վերցնենք, արտաքին քաղաքականության մասին խոսենք, կա միտում բազմավեկտորության, կա առնվազն ջանք, եթե ոչ արդեն իրողություն, ավելի արտաքին քաղաքականությունն ավելի բազմավեկտոր դարձնելու։ Տեսեք, եթե խոսում ենք արտաքին քաղաքականության բազմավեկտորության մասին, ապա փաստերը ցույց են տալիս, որ արտաքին քաղաքականությունը բազմավեկտոր է դեռևս մինչև Թավշյա հեղափոխությունը, եւ դրա ապացույցներ այն, որ մենք լինելով ՀԱՊԿ-ի անդամ, ծերտ համագործակցություն ունենք եւ ունենք ՆԱՏՕ-ի հետ, մենք ունենք անհատական գործողությունների գործընկերության ծրագիր, սկսած 2005 թվականից, դրանք 2-3 տարին մեկ թարմացվում էին, եւ ՆԱՏՕ-ն մեզ գալի աջակցություններ ցուցաբերում, սկսած խաղաղապահ կարողությունների զարգացումից, վերջացած ռազմական կրթություն եւ այլն։ Եվ նաեւ չնայած այն հանգամանքին, որ փաստորեն 2013 թվականին մենք հրաժարվեցինք ստորագրել ասոցացման համաձայնագիրը, եւ չնայած նրան, որ Ռուսաստան արեմուտք հարաբերությունները ամենավատ փուլում են սկսած սառը պատերազմի ավարտից, բայց Հայաստանը 2017-ի նոյեմբերին կարողացավ Եվրամիության հետ ստորագրել համապարփակ եւ ընդլայնված համագործակցության պայմանագիրը։ Թե՞ քուզի եւ ոչ այն տեսքով, որը նախ։ Իհարկե, դա ասոցացման համաձայնագիր չէ, այսինքն քաղաքական հատվածով գրեթե նույներ ինչ ասոցացման համաձայնագիրը, տնտեսական հատվածով իհարկե ճուներ խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտին, որտեղ Հայաստանը արդեն ԵԱՏՄ անդամ էր։ Բայց ամեն դեպքում այդ քայլը եւս Հայաստանի դիվանագիտական հաջողություններ։ Հետևաբար ասել, որ 2018-ի մայիսից հետո Հայաստանը վարում է բազմավեկտոր քաղաքականություն, ոչ, որտեղ Հայաստանը վարում է բազմավեկտոր քաղաքականություն, որքանով թույլ են տալիս հնարավորությունները։ Իհարկե կարելի է քննարկել, ինչքանով են հնարավորությունները օգտագործվում առավելագույնը, արդյոք հնարավոր չէ անել ավելին, դա քննարկման հարց է, բայց չի կարելի ասել, որ մինչև 2018-ի մայիսը Հայաստանը չէր վարում բազմավեկտոր քաղաքականություն, հիմա վարում է։ Գուցե կարելի է քննարկել բազմավեկտոր քաղաքականության հաջողությունների չափի մասին։ Կամ գուցե մանևրելու ավելի լայն հնարավորություններն օգտագործելու մասին, եթե վերաձևակերպենք հարցը։ Գուցե այսօր փորձում է ավելի շատ մանևրել որպես փոքր պետություն։ Տեսեք, եթե խոսենք մանևրելու մասին, եւ հիմնականում մեր տարածաշրջանում խաղացողները դա Ռուսաստանն է, և արևմուտքը, և աշտանաբար իհայտ է գալիս Չինաստանը, սակայն դեռևս բավականաչափ թույլ, և հարավային Կովկասում դեռևս շուրջ 1 տասնյակ Չինաստանը չի լինի այնպեսի ակտիվ խաղացող, որ կարողանա հավասարակշռել, ասենք, Ռուսաստանին կամ արևմուտքին։ Ապա մանևրելու տեսակետից մենք պետք է ֆիքսենք մի իրավիճակ, որ հիմա, կարելի ասել առնվազն վերջին ամիսներին, կարծես թե նկատվում է գործընթաց, երբ Ռուսաստանը և արևմուտքը փորձում են նպաստավոր պայմաններ ստեղծել իրենց միջև հարաբերությունների նորմալացման գործընթաց սկսելու համար։ Այդ նպաստավոր պայմանների թվում կարող է լինել եւ 2019 թվականի հունիսին կառավարության փոփոխությունը Մոլդովայում, երբ ստեղծվեց պրոռուսական եւ պրոամերիկան ուժերի կոալիցիա։ Դա կարող է լինել եւ Ուկրաինա-Ռուսաստան հարաբերություններում նկատվող որոշակի տեղաշարժը, թե բանտարկյալների փոխանակումը եւ թե նաեւ 2 օր առաջ ստորագրված Շտանմայերի բանաձևը եւ Ուկրաինան համաձայնվեց այն ստորագրել։ Ամեն դեպքում դրանք քայլեր են, որոնք հնարավորություն են տալիս որոշակյորեն դրական ֆոնդ ստեղծել Ռուսաստան արևմուտք հարաբերություններում։ Ի դեպ, այս համատեքստում պետք է նշել նաև Ռուսաստանի եւ Վրաստանի արտաքին գործերի նախարարների միջև Նյու Յորքում կայացած հանդիպումը, առաջինը 2008 թվականի ռուս-վրացական պատերազմից հետո։ Հետևաբար, այս համատեքստում մենք պետք է հասկանանք, որ կարծես թե նկատվում է միտում, որ Ռուսաստանը եւ արևմուտքը փորձում են հետխորհրդային տարածաշրջանի գոնե եվրոպական մասում ցեփական տարածայնությունների մեղման որոշակի ուղիներ գտնել, ինչը հնարավորություն կտա սկսել հարաբերությունների կարգավորման գործընթաց Ռուսաստանի տեսակետից։ Իհարկե, այստեղ առաջնայինը դա Ռուսաստանի դեմ սահմանված տնտեսական պատժամիջոցների մի մասի հանումն է, որտեղ տնտեսական պատժամիջոցների մեծ մասը եւ առավել ցավոտ պատժամիջոցները դրանք մցվել են ոչ թե Ղրիմը Ռուսաստանին միացնելուց հետո, այլ Դոնեցկում եւ Լուգանսկում հարաբերությունների հրճակման եւ ապստամության մեկնարկից հետո։
Հետևաբար այս համատեքստում Հայաստանը ունի դերակատարություն։ Հայաստանը ունի դերակատարություն եւ միևնույն ժամանակ ունի ճիշտ կողմնորոշվելու անհրաժեշտություն, որովհետեւ եթե մենք մտածենք, որ հետ հեղափոխական եւ ավելի ակտիվ տեմպերով ժողովրդավարացող Հայաստանը զգալի մեծ օժանդակություն կարող է ստանալ արևմուտքից տնտեսական, անվտանգային, ինչը մեզ հնարավորություն կտա որոշակիորեն նվազեցնել հարաբերությունների մակարդակը Ռուսաստանի հետ, այսինքն նվազեցնել Ռուսաստանից թե սոցիալ-տնտեսական եւ թե անվտանգային երաշխիքները Ռուսաստանից ստացվող, դրանք նվազեցնել, բայց դրան կոմպենսացնել արևմուտքից ստացվող երաշխիքներով եւ արդյունքում չունենալ մեր անվտանգային շահերի համար ավելի խոցելի կարգավիճակ, ապա պետք է հասկանալ, որ հիմա նման քաղաքականություն վայելու հավանականությունը ընդհակառակը նվազում է, որովհետև նորից եմ ասում, կա միտում արևմուտք Ռուսաստան հարաբերությունների նորմալացման գործընթաց սկսելու։ Եվ այս համատեքստում չեմ կարծում, որ արևմուտքը հետաքրքրված կլինի կամ շահագրգռված կլինի մի նոր թեժկետ ստեղծել Ռուսաստանի հետ հարաբերություններում Հայաստանի հետ կապված։ Հատկապես որ Հայաստանը միշտ, սկսած 91 թվականից ԽՍՀՄ փլուզումից հետո, ընկալվել է որպես ռուսական ազդեցության տակ գտնվող տարածք։ Այսինքն, եթե այսպես վերցնենք ստատուս քվոն, որ այսօր կա, առավելագույնն է այս պահին Հայաստանի համար։ Տեսեք, եթե խոսում ենք ստատուս քվոյի մասին, մենք ունենք անդամակցություն ՀԱՊԿ-ին և ԵԱՏՄ-ին, ունենք համագործակցություն ՆԱՏՕ-ի հետ և ունենք համապարփակ համագործակցության պայմանագիր ԵՄ-ի հետ։ Արևմուտքի ուղղությամբ ստատուս քվոն խախտելու, այսինքն հարաբերությունները խորացնելու հստակ ճանապարհներ կան։ Առաջինը դա սկսել բանակցություններ ասոցիացիոն համաձայնագիրը ստորագրելու, բայց ինչը ավտոմատ նշանակում է դուրս գալ ԵԱՏՄ-ից, որովհետև չես կարող ունենալ ազատ առևտրի գոտի Եվրամիության հետ եւ դառնալ ԵԱՏՄ-ի անդամ, որին Հայաստանի կառավարությունը ակնհայտորեն չի գնա։ Այո, եւ կամ երկրորդ ճանապարհը, եթե ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունների խորացումն ենք վերցնում, այսինքն պետք է հայտարարել, որ իմ նպատակն է անդամակցել ՆԱՏՕ-ին, թեկուզ 30 կամ 50 տարի անց, եւ փորձել քայլեր անել այդ ուղությամբ, ինչը ակնհայտորեն էականորեն կբարձրացնի մեր դիրքերը, թե ՀԱՊԿ-ում եւ թե Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Չեմ կարծում, որ հիմա Հայաստանի շահերից է բխում կատարել քայլեր, որոնք հիպոթետիկ առումով կարող են հնարավորություն տալ ավելի խորացնել հարաբերությունները ԵՄ-ի կամ ՆԱՏՕ-ի հետ, մանավանդ բոլորն էլ հասկանում են, որ հետխորհրդային տարածքի պետությունների համար, բացառությամբ Բալթյան պետությունները, որոնք արդեն ԵՄ-ի եւ ՆԱՏՕ-ի անդամ են, թե ԵՄ-ին, թե ՆԱՏՕ-ին անդամակցություն չի սպասվում առաջիկա երևի առնվազն 20-25 տարիներին առնվազն։ Խոսքը նույնիսկ Ուկրաինայի եւ Վրաստանի մասին, ովքեր տասնյակ տարիներ հայտարարում են իրենց մտադրության մասին։ Հիմա Հայաստանը կամ պետք է եւս սկսի հայտարարել նմանատիպ մտադրությունների մասին, շատ լավ հասկանալով, որ դրանց իրականացումը շատ հեռավոր ապագայի խնդիր է, բայց միևնույն ժամանակ կոնկրետ ունենա որոշակի հարաբերությունների մակարդակի նվազեցում Ռուսաստանի հետ, կամ պետք է փորձի շարունակել ստատուս քվոն, բայց ռազմավարական առումով ստատուս քվոյի շրջանակում փորձելով ավելի բարելավել իր դիրքերը, ինչպես օրինակ մենք ունենք համագործակցության համաձայնագիր կնքված Եվրամիության հետ, ունենք ճանապարհային քարտեզ հաստատված այդ համաձայնագրի իրականացման, կարելի է շատ ավելի ինտենսիվ իրականացնել այդ ճանապարհային քարտեզը, եւ քանի որ հիմա Եվրամիությունը ունի քաղաքականություն ավելին ավելի դիմաց, եթե Հայաստանը ինտենսիվ ձևով իրականացնի այդ համաձայնագիրը, ապա հնարավորություն կունենա հավելյալ օժանդակություն ստանալ Եվրամիությունից առանց խաթարելու իր հարաբերությունները ԵԱՏՄ-ի հետ, Ռուսաստանի հետ։ Դուք նշեցիք Ռուսաստան-Ուկրաինա ինչ-ինչ միմյանց ընդառաջ քայլեր անելու մասին, եւ օրերս հնչեց նաեւ Ուկրաինայի ԱԳՆ հայտարարությունը, որ բավական կոշտ էր, հորդորելով քաղաքացիներին չմեկնել Աբխազիա, Հարավային Օսիա եւ Լեռնային Ղարաբաղ, Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը նույնպես արձագանքեց։ Կարծես այս հատվածում Հայաստան-Ուկրաինա հարաբերությունները այն ուղով չեն ընթանում, որի շուրջ կային ակնկալիքներ առնվազն Զելենսկու եւ Փաշինյանի ընտրությունից հետո։ Ինչ է պետք անել այդ մերյալ կետից հարաբերությունները առաջ շարժելու համար։ Արդյոք Ուկրաինայում շարունակում են նաեւ այդ հարաբերությունները պայմանավորել Ռուսաստանի գործոնով։ Տեսեք, եթե վերցնում ենք Ուկրաինա-Հայաստան հարաբերությունները, իհարկե գուցե կային մարդիկ, ովքեր մտածում են, որ եթե երկու պետություններում էլ իշխանության են գալիս ժողովրդավար ուժեր կամ առնվազն երկու պետություններում էլ ղեկավարներ են, որոնք ունեն բնակության զգալի մասի աջակցությունը, տվյալ պարագայում Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ Ուկրաինայի նախագահ, ապա դա բավարար է, որպեսզի սկսվի ինչ-որ հարաբերությունների կարգավորման գործընթաց։ Սակայն մենք պետք է հասկանանք, որ պետությունների գործողության հիմքում ընկած է իրենց ազգային կենսական շահերի պաշտպանությունը։ Առնվազն պետությունների բացարձակ մեծամասնության դեպքում, եթե իհարկե այնտեղ չկա բացահայտ արտաքին կառավարում, երբ որ պետության ղեկավարությունը կարող է ձեռնարկել սեփական շահերին դեմ ուղված քայլեր, եթե այդ տարբերակը մենք իհարկե չենք դիտարկում, ապա ամեն դեպքում, ինչքանով ես եմ հասկանում, Ուկրաինայի տեսակետից կա Արցախի հանրապետության խնդիր եւ կա Ղրիմի խնդիր։ Հիմա Ռուսաստանը շատ ակտիվ հայտարարում է, որ Ղրիմը դա ազգերի ինքնորոշման իրավունքի տիպիկ իրականացում էր, անցկացվել է հանրաքվե, բնակության մեծամասնությունը կողմ է արտահայտվել սկզբում անկախության հետո Ռուսաստանին միանալուն, ըստ այդմ Ղրիմը հայտնվել է Ռուսաստանի կազմում։
Ինչքան էլ արևմուտք եւ Ուկրաինան հայտարարում են, որ հանրաքվեն, չի եղել օրինական, խախտվել են օրենս դրությունը եւ այլն, սակայն ռազմավարական մակարդակում Ուկրաինան այդ խնդիրի դիտարկումը այդ տեսանկյունից եւ կա նաեւ Արցախի հանրապետություն, որտեղ նույնպես եղել է հանրաքվե եւ մենք միշտ մեր նաեւ բարձրաճան ղեկավարությունը հայտարել է, որ Արցախի խնդիրը դա տարածքային վեճ չէ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, Արցախը հակամարտող կողմ է, Հայաստանը ընդամենը հանդես է գալիս որպես Արցախի իրավունքների երաշխավոր, հետևաբար Արցախի խնդիրը նույնպես տեղավորվում է ազգերի ինքնորոշման եւ ազգերի ինքնորոշման կոնտեքստի մեջ։ Իհարկե կա իրական տարբերություն, որտեղ մենք պնդում ենք, որ թե սեպտեմբերի 2-ի 91 թվականի հանրապետության հռչակումը, թե դեկտեմբերի 10-ի հանրաքվեին տեղի են ունեցել ԽՍՀՄ օրենքներին համապատասխան, միջդեռ Ղրիմում տեղի ունեցած հանրաքվեին չի եղել Ուկրաինայի օրենսդրության համապատասխան։ Սա իրական տարբերությունն է, բայց ամեն դեպքում իմ գնահատմամբ ռազմավարական առումով Ուկրաինան գտնում է, որ Ղրիմի եւ Արցախի հանրապետությունները որոշակյորեն համեմատելի դեպքեր են կամ քեյսեր են, եւ հետեւաբար այս առումով իսկ Ղրիմի հարցը Ուկրաինայի համար էական նշանակություն ունի, առնվազն Ուկրաինայի ներքին քաղաքականության համար, որտեղ եթե նույնիսկ սկզբունքորեն ուկրաինացիները վստահ են, որ շատ երկար ժամանակ Ղրիմը Ուկրաինային հետ չի գալու կամ Ուկրաինայի կազմում չի վերադառնալու, բայց դա շատ կարևոր խնդիր է ներքաղաքական մանիպուլյացիաների համար։ Հետևաբար այս հարցում դժվար թե հնարավոր է էականորեն համատեղել Հայաստանի եւ Ուկրաինայի շահերը։ Ուստի խոսել, որ հնարավոր են որակական բարելավումներ, ոչ, իհարկե կարելի է մտածել ինչ-որ տնտեսական հարաբերությունների զարգացման մասին եւ այլն, սակայն ռազմավարական քաղաքական մակարդակում չեմ կարծում, որ հիմա հնարավոր կլիներ էական բարելավում ակնկալել, եւ հետեւաբար այն քննադատությունը, որ հնչում է, որ ինչու Հայաստանը չի դեռնարկում քայլել, որպեսզի էականորեն բարելավի հարաբերությունները Ուկրաինայի հետ, դրանք նույնպես ինձ թվում է մի փոքր ունեն քարոշական երանգ։ Եվ վերջում, եթե խոսենք անվտանգային համակարգի մասին, որոնք են այն մարտահրավերները, որոնք այսօր ծառացած են մեր անվտանգության առջև, արդյոք կան նորերը, որոնք վերջերս են ավելացել, եւ եթե առանձնացնելու լինենք երեք հիմնական սպառնալիքները կամ մարտահրավերները։ Դե առաջին հիմնական մարտահրավերը դա իհարկե Արցախի հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ բնակչության ֆիզիկական անվտանգությանը սպառնացող վտանգն է, որտեղ Ադրբեջանի իշխանությունները հրապարակային հայտարարել եւ շարունակում են հայտարարել, որ իրենք իրենց իրավունք են վերապահում ցանկացած պայի վերսկսել ռազմական գործողություններ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար։ Հասկանալի է, որ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության տեսակետից դա ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Միանշանակ Արցախի հայաթափում եւ Արցախի կորուստ։ Երկրորդը դա թերևս նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պաշտպանության խնդիրն է, որովհետեւ նույն Ադրբեջան ամենաբարձր մակարդակով հայտարարում է, որ Հայաստանի տարածքի մի զգալի մասը եւս ադրբեջանական պատմական հողեր են, եւ Ադրբեջանի նախագահը բազմիցս հայտարարել է, որ իրենք մշակել են ռազմավարություն ապահովելու ադրբեջանցիների վերադարձ իրենց պատմական հայրենիք, այսինքն Հայաստանի Հանրապետության զգալի հատված ներառան նաեւ Երևանը։ Եվ ես չեմ կարծում, որ սա արվում է զուտ ներքին լսարանի քարոշական հայտարարությունների համար։ Ակնհայտ է, որ լավագույն լուծումը արցախյան խնդրի կամ Հայաստանի հետ հարաբերությունների Ադրբեջանի համար դա ոչ միայն վերադարձն է Արցախի, այլև ցամաքային կապի հաստատումը Նախիջևանի հետ։ Հետևաբար այս երկու խնդիրներն են առաջնայինը, եւ իհարկե, եթե ԱՄՆ-ը Իրան, Իսրայել, Իրան հարաբերությունները հանգեցնեն տարածաշրջանում ռազմական գործողությունների կիրառման, ընդ որում եթե ռազմական գործողությունները լինեն կարճաժամկետ, թիրախային հատվածներ Իրանի որոշակի օբյեկտների, ռազմական կամ նավթային, դա Հայաստանի համար կունենա բացասական, բայց ոչ կատաստրոֆիկ հետևանք։ Սակայն եթե լինեն երկարատև ռազմական գործողություններ, որոնց հավանականությունը բարեբախտաբար չափազանց փոքր է, սակայն եթե լինեն եւ Իրանում ստեղծվի ներքին անկայուն իրավիճակ, ապա դա իականորեն կարող է սպառնալ մեր եւ Արցախի Հանրապետության անվտանգությանը, որովհետեւ նախ կարող են լինել 100 հազար որ փախստականներ, ովքեր առաջին հերթին կարող են հայտնվել Արցախի Հանրապետության տարածքում հատելով ոնց 100 կիլոմետրանոց սահմանը, իսկ մենք բոլորս գիտենք, որ Սամանի այն կողմում հիմնականում ապրում են էթնիկ ադրբեջանցիներ։ Եվ մոտավորապես կարելի հասկանալ, եթե օրինակի համար թեկուզ 200 000 էթնիկ ադրբեջանցի որպես փախստական հայտնվի Արցախի Հանրապետության տարածքում, ապա նրանք դառնան բնակության մեծամասնություն։ Էլ չեմ խոսում տնտեսական եւ այլ խնդիրների մասին։ Եվ բացի այդ, ներքին անկայունությունը կարող է բերել տրանսպորտային ուղիների կապվածալ լինելուն եւ դադարեցմանը։ Այդ դեպքում Հայաստանի համար միակ հույսը կլինի Վրաստանը արտաքին աշխարհի հետ կապելու, ինչը իհարկե ծայրահեղ անբնապատ սցենար է։ Հետեւաբար թերևս երրորդ լուրջ մարտահրավերը դա է, բայց նորից եմ ասում, բարեբախտաբար երկարաժամկետ ռազմական գործողություններ Իրանի դեմ այդ սցենարի հավանականությունը չափազանց փոքր է։ Շնորհակալություն պարոն Պողոսյան հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, ես զրուցում էի քաղաքական գիտության Հայաստանի ասոցիացիայի գործադիր տնօրեն Բենյամին Պողոսյանի հետ։ Շարունակեք հետևել Civilnet-ին։